Բարև բոլորին։ Այսօր միասին կգործենք այս նախշը։ Բավականին յուրահատուկ նախշ է, որը կարող եք օգտագործել մանկական իրերի, սա թարս երեսն է, սա ուղիղ, կարող եք գործել սնուդ, ժակետ մանկական կամ ինչու՞ չէ նաև մեծահասակների, նաև գրպանների համար շատ գեղեցիկ կլինի։ Այսպես նախշը բաղկացած է 3 օղակից եւ 4 շարք բարձրությունից։ Բավականին հեշտ է գործվում։ Ուրեմն, եթե պետք է գործեք ոչ կլոր շուղերով, հավաքում եք 3-ի բաժանվող թիվ պլյուս 1 եւ 2 անկյուններին իհարկե։ Իսկ եթե պետք է գործեք կլոր շուղերով, չեք գումարում 1, հավաքում եք միայն այնպիսի թիվ, որ բաժանվի 3-ի։ Հիմա ես կհավաքեմ 15, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12. Սա 3-ի բաժանվող թիվ։ 1-ը պլյուս սիմետրիայի համար եւ 2 անկյունների։ Եղավ 15 օղակ։ Հիմա առաջին շարքը գործում ենք ամբողջը ուղիղ։ Առաջինը հանում ենք, գործում ենք բոլորը ուղիղ։ Սա մեր նախշն է։ Սա հեռվացնեմ, չխանգարի։ Ահա մեր առաջին շարքն է։ 4 շարք հետո, 4 շարք բարձրանալուց հետո գործելու եք կրկին առաջին շարքից։ Ամբողջը գործում ենք ուղիղ, վերջինը թարս։ Սա մեր անկյուններին է, սկիզբը եւ ավարտը։ Երկրորդ շարքում ամբողջը գործում ենք թարս։ Մեր նախշի 3-րդ շարքը առաջինը հանում ենք, սա մեր անկյունինն է, եւ նախշը 1 թարս։ Այս երկուսը պետք է խաչաձևենք։ Ձեզ ինչպես որ հարմար է, կարող եք խաչաձևել։ Կարող եք մեկը հանել, այս մյուսը գործել, հետո այսպես տեղափոխություն անել, սա էլ կրկին գործել ուղիղ։ 1 թարս, հիմա ես ցույց կտամ, ես ինչպես եմ գործել, 1 թարս, ես գործել եմ սկզբում, ետևի երկրորդից, նայք, սկզբից սա գործել եմ 1 ուղիղ, հետո դիմացից եմ գործել 1 ուղիղ։ Այսպես կրկին խաչաձևում են, այք։ Կրկին 1 թարս, կարող եք այսպես անել 1 ուղիղ, սա տեղափոխում ենք, 1 թարս, կրկին կամ ետևամասից 1 ուղիղ, հետո դիմացը 1 թարս եւ վերջինը թարս։ Այս վերջին թարսը մեր սիմետրիայի համար է։ Սա 3-րդ շարքն է եւ հիմա 4-րդ շարքը։ Առաջինը հանում ենք, այստեղ ուղիղը, 1 ուղիղ, եւ հիմա թարսը պետք է խաչաձևենք։
Մյուս տեսակը բավականին բարդ է, դրա համար հիմա ուզում եմ ձեզ ցույց տալ այնպես, ինչպես որ ես եմ գործել։ Առաջինը գործել եմ այս երկրորդ թարսը, նայեք այստեղ, և հետո գործել եմ առաջինը կրկին թարս։ Այսպես բավականին արագ է ստացվում։ Ուղղակի հիմա ես ձիգ եմ գործել, ահա, մեկ ուղիղ կրկին թարսը խաչաձևում ենք, սկզբից երկրորդը, հետո առաջինը, կրկին մեկ ուղիղ, սկզբում երկրորդը, հետո առաջինը, մեկ ուղիղ և կրկին սա։ Կարող եք նաև խաչաձևել, հետո գործել, բայց երկար աշխատանքը չտանելու համար, եթե շատ ձիգ չեք գործում, շատ հեշտ է։ Հիմա կրկին ևս մեկ անգամ էլ ցույց կտամ։ Ահա, մենք ավարտեցինք մեր 4 շարքը, հիմա պետք է սկսենք առաջին շարքից։ Առաջին շարքը, ինչպես որ գործել ենք արդեն, պետք է գործենք ամբողջը ուղիղ։ Վերջինը թարս, երկրորդ շարքը ամբողջը թարս, արդեն երևում է մեր նախշը։ Հիմա երրորդ շարքը, նախշի մեկ թարս, այս երկուսը խաչաձևում ենք, կարող եք այսպես մեկ ուղիղ, այսպես տեղափոխություն ենք անում, մեկ թարս, կամ գործում եք ետևից, սկզբում երկրորդը, հետո առաջինը, մեկ թարս, սկզբում ետևինը, հետո առջևինը, մեկ թարս։ Ուրեմն թարսը հարցրել էին, ինչպես մի փոքր ավելի դանդաղ ցույց տամ։ Հիմա թարսը, եթե այսպես է սովորաբար լինում, այսպես ետևի կողմից մտցնում եք, այս թելը պտտում եք վրայով և հանում։ Սա ամենահեշտ տարբերակն է, և ավելի դժվարը, մտցնում եք այստեղից, ետևի կողմից պտտում եք, պտտում եք այսպես, նոր հանում։ Սկզբում պետք է մի փոքր նա սովորել, հետո սա։ Հիմա տեղափոխություն ենք անում, սկզբում երկրորդը, հետո առաջինը, և վերջում կրկին թարս։ Եթե ուղիղ կողմից է, թարսը պետք է կրկին ետևի կողմից անել, որպեսզի դիմացը չխաչաձևի և թելը չքաշի։ Այո, վերջինը թարս։ Հիմա մեր նախշի 4-րդ շարքը, մեկ ուղիղ, սկզբում գործում ենք երկրորդ թարսը, պահում ենք և գործում ենք հաջորդը։
մեկ ուղիղ և կրկին սկզբում երկրորդը, հետո առաջինը, մեկ ուղիղ սկզբում երկրորդը, հետո առաջինը։ Այստեղ կարևոր է ճիշտ խաչաձևելը։ Եթե սխալ խաչաձև եք, նախշը արդեն ուրիշ կլինի։ Սկզբում ետևինը և հետո դիմացինը։ Մեկ ուղիղ և վերջինը թարս։ Ահա, արդեն նախշը բավական պարզ երևում է։ Մի փոքր որ բարձրանում եք, արդեն ինքը այսպես իջնում է, դուք դա պետք է հաշվի առնեք։ Հիմա ցույց տամ։ Իր շարքերի հաշվին, քանի որ ինքը մեկ այս կողմ է լինում, մեկ մյուս կողմ, ինքը մի փոքր այսպես իջնում է, և հենց դա է, որ իրեն ավելի գեղեցկացնում է, թե ինքը այսպես ուղիղ լինի։ Արդեն տեսք ուրիշ է, բայց ինքը մի փոքր այսպես կարծես թե աստիճաններով նստում է իր այսպես իրար վրա։ Այսօր այսքանը, գործեք, ուղարկեք նաև ինձ ձեր տեսանյութերը, ձեր նկարները, որպեսի ես, որպես ինձ հետևորդներ, ես կարողանամ ձեր նկարները տեսանյութ պատրաստել և տեղադրել ալիքում։ Իսկ այսօր այսքանը, բակա, մինչ նոր հանդիպում։